Constantin Orbelian Cărțel, americanii haitni dirijor și dașnakahar, moscovian camerain u caunasi simfonic nevagahamberi ghegar vestakan ghekavar, tsaritsinian operai glkhavor producer, hrchakavor compozitor Constantin Orbelian yeghporortine. Պարոն Օրբելյան, որքան գիտեմ, դուք այն հայտնի Օրբելյանների տոհմից եք։ Այո, Սյունիքի իշխանները մեր նախնիներն են։ Մենք ուղիղ ժառանգորդն ենք հռչակավոր Ստեփանոս Օրբելյանի, որը կառուցել է նորավանքը ու վերակառուցել Տաթևը։ Օրբելյանները Սյունիքի զարգացման գործում շատ մեծ դեր են ունեցել։ Ունեք ընտանիքի տոհմածառը։ Դե, քանի որ խոսքը 11-րդ դարի պատմության մասին է, պարզ է, որ ծառի բոլոր ճյուղերը գծել հնարավոր չէ։ Հայտնի գիտնականներ Հովսեփ և Լևոն Օրբելիները նույնպես այդ ծառի ճյուղերից են։ Այո, թեև չգիտեմ, թե կոնկրետ ինչ ազգական ենք իրար։ Հետաքրքիր է, որ ձեր հայրը ծնվել է Տաթևում, Օրբելյանների տոհմի բնորանում։ Այո, բայց Տաթևում հորս ընտանիքը երկար չապրեց։ Նրանք տեղափոխվեցին Բաքու, ուր ծնվեց հորեղբայրս։ Ձեր հոր ընտանիքի պատմությունը չափազանց ողբերգական է եղել։ Ֆիլմի համար պատրաստի սյուժե է։ Հորս ծնողները հեղափոխական էին։ Պապս, աղապարոն Օրբելյանը, սպա էր։ Նա աշխատում էր այն ժամանակվա հատուկ ծառայությունում, Չեկայում։ Տատս էլ էր բարձր պաշտոններ զբաղեցնում։ Նա հայտնի հեղափոխական Գյորգի Աթարբեկովի քույրն էր, ու թեև կոմունիստական հասարակարգի համար մերոնք մեծ գործեր են արել, 1937-ին Ստալինյան զանգվածային հալածանքները նրանց էլ չշրջանցեցին։ Պապիս ձերբակալեցին ու ուղարկեցին հեռավոր Մագադան, հետո նրան գնդակահարեցին։ Տատիս ձերբակալեցին արդեն 38 թվականին։ Հորս ու հորեղբորս, որոնք այդ ժամանակ երեխաներ էին, բարի բուն իմաստով փողոց շպրտեցին։ Բոլոր ազգականները նրանցից հրաժարվեցին, քանի որ վախենում էին, որ իրենց էլ կձերբակալեն։ Հայրս կարողացավ գործի տեղավորվել մի գրախանութում, այնտեղ էլ քնում էր։ Իսկ կոտիկ հորեղբայրս, որին այն ժամանակ ընդամենը 12 տարեկան էր, Բաքվի կրկեսի նկուղում էր քնում։ Միասին մեծ դժվարությամբ հացի փող էին վաստակում։ Հետո կոտիկը նույնպես գործի անցավ կրկեսում, նվագում էր ներկայացումների ժամանակ, նա շատ տաղանդավոր էր։ Նրան կրկեսում կերակրում էին, հագուստ էին տալիս, նույնիսկ կոշիկ ուներ։ Կոշիկ ունենալը երջանկություն էր։ Մի խոսքով, կյանքը սկսեց դասավորվել։ Հետո կոտիկին նկատեց հայտնի երաժիշտ Կոնստանտին Պևզները ու ընդունեց նրան իր նվագախում։ Ղազախստանի կալանավայրում գտնվող տատս իհարկե ոչինչ չգիտեր որդու հաջողության մասին, որդիներն էլ ոչինչ չգիտեին իրենց մոր մասին։ Իսկ երբ ազատեցին տատիկին? 1948-ին, երբ նրան ազատ էին արձակել բանտից, տղաները այդ մասին չէին իմացել։ Տատս գիտեր, որ կոտիկը Երևան էր տեղափոխվել։ Նա գալիս է Երևան, որ գտնի որդուն, բայց պարզվում է, որ նա հյուրախաղերով Թբիլիսի է մեկնել։ Տատս գնում է Թբիլիսի, որդու համերգի տոմս է առնում ու նստում դահլիճի առաջին շարքում։ Երբ կոտիկը բեմ է դուրս գալիս, ապշում է, իր առջև նստած է մայրը, որին այդքան տարիներ չի տեսել։ Եվ ի՞նչ։ Դե ի՞նչ, իրեն բեմից դահլիճ է գցում ու ընկնում մոր գիրկը, պատկերացնում եք, այդ ամենը հարյուրավոր հանդիսատեսների ներկայությամբ։ Երկուսով իրար գրկած լալիս են, իսկ մարդիկ ոչինչ չեն հասկանում։ Ես հուզվում եմ, երբ պատկերացնում եմ այդ հանդիպումը։ Տատս ուժեղ կին էր, նա ստիպում է, որ կոտիկը իրեն հավաքի, դուրս գա բեմ ու նվագի։ Հորեղբայրս այդ օրը հրաշալի է նվագում, նա այնքան երջանիկ էր։ Կոտիկ հորեղբայրը իր փառահեղ ստեղծագործական կարիերայի ընթացքում բազմաթիվ հաջող համերգներ է ունեցել, բայց կարծում եմ, դա նրա ամենահիշարժան ելույթն էր։ Խորհրդային Միության ժողովրդական արտիստ, անվանի կոմպոզիտոր և դիրիժոր Կոնստանտին Օրբելյանը իրավամբ համարվում է Հայաստանի էստրադային երաժշտության հիմնադիրներից մեկը։ Նա 36 տարի շարունակ ղեկավարում էր Հայաստանի պետական էստրադա-ջազային նվագախումբը։
Նրա աշխատանքի արդյունքը եղավ այն, որ նվագախումբը համալրեց ԽՍՀՄ-ում լավագույն ջազային կոլեկտիվների շարքը։ Փայլուն երաժիշտների իր ստեղծած թիմի կազմում Օրբելյանը հյուրախաղեր է ունեցել աշխարի ավելի քան 40 երկրներում, եղել է միջազգային ամենահեղինակավոր երաժշտական մրցույթների ժյուրիի անդամ։ Որպես կոմպոզիտոր Կոնստանտին Օրբելյանը հայտնի է ոչ միայն թեթև երաժշտության ժանրերում, նրա սիմֆոնիկ և կամերային ստեղծագործությունները արժանացել են երաժշտական ամենախիստ քննադատների բարձր գնահատականների։ Մայեստրոյի ստեղծած հիշվող մեղեդիները հնչում են բազմաթիվ սիրված կինոֆիլմերում։ Օրբելյանին են պարտական իրենց պրոֆեսիոնալ կարիերայի հաջող մեկնարկով խորհրդային էստրադայի այդպիսի աստղեր, ինչպիսիք են Ալլա Պուգաչովան, Ռաքսանա Բաբայանը, Լարիսա Դոլինան։ Կոնստանտին Աղապարոնովիչը ԽՍՀՄ կոմպոզիտորների միության վարչության անդամ է եղել, ընտրվել է երաժշտական համամիութենական միության փոխնախագահ։ Հայկական մշակույթի զարգացման գործում ունեցած մեծ ներդրման համար Օրբելյանը արժանացել է Հանրապետության բարձրագույն պարգևի Սուրբ Մեսրոպ Մաշտոց շքանշանի։ Ձեր հոր կյանքի պատմությունն էլ էր շատ հետաքրքիր։ Հայրս մասնակցել է հայրենական մեծ պատերազմին։ Որպես ժողովրդի թշնամու որդու, նրան ճակատի ամենածանր հատվածն են ուղարկել։ Գունդը, որի կազմում նա կռվել է, 41 թվականի հոկտեմբերին պաշարման մեջ է հայտնվում։ Հայրս մյուսների հետ միասին գերի է ընկնում։ Հայերի համար նախատեսված համակենտրոնացման ճամբարում է լինում սկզբում։ Ֆաշիստները նրան ստրուկի պես աշխատացրել են։ Իսկ երբ պատերազմից հետո ռազմագերիներին ազատում են, հորս առջև լրջագույն խնդիր է առաջանում։ Նա գիտակցում է, որ եթե վերադառնա խորհրդային միություն, իրեն կձերբակալեն, ինչպես ձերբակալում էին բոլոր նրանց, ովքեր գերության մեջ էին հայտնվել։ Այդպիսի մոտեցում կար, եթե գերի ես ընկել, ուրեմն դավաճան ես։ Իսկ եթե նկատի ունենանք նաև ծնողների գործոնը, կարող ենք պատկերացնել, թե նրա հանդեպ որքան դաժան էր լինելու խորհրդային իշխանությունների վերաբերմունքը։ Արդյունքում հայրս, ինչպես և 750,000 այլ խորհրդային ռազմագերիներ, որոշում է փախչել արևմուտք։ Իսկ ինչպես հայրիկը հայտնվեց Ամերիկայում։ Սկզբում հայրս արևմտյան Գերմանիայում է հաստատվել։ Նա Մյունխենի համալսարանի բժշկական ֆակուլտետն է ընդունվել։ Մայրս էլ էր բժիշկ, նա էլ էր ռազմագերի եղել։ Թեև մայրս ռուս է, այնպես էր ստացվել, որ նա նույնպես հայերի համար նախատեսված համակենտրոնացման ճամբարում էր պահվել, քանի որ առաջին ամուսինը հայ է եղել։ Բայց հայրս ու մայրս ծանոթացել են արդեն համալսարանում։ Հայրս սիրահարվել է։ Մորս Ամերիկա մեկնելու վիզա են տվել, նա պատրաստվել է օվկիանոսից այն կողմ տեղափոխվել։ Սիրահարված հայրս էլ որոշում է մեկնել նրա հետևից։ Ամուսնացան նրանք արդեն Ամերիկայում։ Այո, 1953 թվականին։ Հաստատվեցին միանգամից Սան Ֆրանցիսկոյում։ Ոչ, սկզբում ապրել են Նյու Յորքում։ Մայրս այնտեղ հիվանդանոցում է աշխատել, բայց Նյու Յորքը հայրս չի հավանում, այնտեղ ցուրտ էր։ Դա պատճառներից մեկն էր, որ նրանք տեղափոխվեն Սան Ֆրանցիսկո։ Հայրս գործի է անցնում Գամս առևտրական ցանցի մեծ խանութում որպես շարքային հավաքարար։ Բայց նա այնքան նպատակասլաց ու աշխատասեր մարդ էր, այնքան բանիմաց ու գրագետ էր, որ ընդամենը 3 տարի անց նրան նույն այդ խանութի տնորեն են նշանակում։ Դա էմիգրանտի համար կարիերայի աճի աննախադեպ տեմպ էր, հավաքարարից մինչև տնորեն 3 տարում։ Դե այդ ժամանակ նա դեռևս կառավարիչ էր ուրիշին պատկանող բիզնեսում, իսկ երբ սկսեց սեփական բիզնեսը։ Արդեն 54 թվականին նա սկսում է տներ գնել։ Սկզբում ապրում են մորս աշխատավարձով։ Հորս աշխատած գումարն ամբողջությամբ մի կողմ են դնում բիզնես հիմնելու նպատակով։ Այդպես փող կուտակելով ու նաև վարկեր վերցնելով հայրս անշարժ գույքի ասպարեզում սեփական բիզնեսն է հիմնում, որը համատեղում է Գամս կորպորացիայում բարձր պաշտոնների հետ։ Տնորենի պաշտոնում գործի անցնելուց ընդամենը 2 տարի անց նա արդեն կարողանում է 10 բնակարան ունեցող իր առաջին տունը գնել։ Այն ժամանակներում դա շատ լավ ներդրում էր։ Այդ տունը այժմ էլ մեր ընտանիքին է պատկանում։ Այնուհետև բազմաթիվ այլ տներ է գնում։ Հայրս ոչ մեկից ոչ մի ցենտի օգնություն չի ստացել։ Ինքնուրույն է ամեն ինչի հասել։ Երբ դեռ նոր էր գործը հիմնում, մի նախաձեռնության համար իրեն շտապ որոշ գումարի անհրաժեշտություն է լինում։ Նա գնում է իր ընկերության նախագահի մոտ և խնդրում, որ հաջորդ ամսվա աշխատավարձը քիչ ավելի շուտ տան իրեն։ Նախագահը ասում է. Ես իհարկե կարող եմ քեզ 3 ամսվա աշխատավարձ տալ, քանի որ վստահում եմ, բայց դու ճիշտ չես անում։ Սովորիր ծախսել միայն այն, ինչը արդեն վաստակել ես։
Եթե ուզում ես հաջողության հասնել, ոչ մեկից ոչինչ մի խնդրիր. Ամերիկայում կարգը այդպես է. Այդ կարգին հավատարիմ մնալով հայրս շուտով միլիոնատեր դարձավ. Գրպանում ընդամենը 10 դոլար ունենալով Գարի Օրբելյանը գալով օտար երկիր կարողացավ փայլուն գործարար կարիերա անել։ Գամպս առևտրական կորպորացիայում ծառայողական աճի հետ զուգահեռ նա նույնչափ արդյունավետ զարգացնում էր նաև սեփական մասնավոր բիզնեսը։ Այն հիմնականում անշարժ գույքի ոլորտում էր։ 1978 թվականին Օրբելյանը ընտրվել էր ավելի քան 3000 խոշոր ընկերություն միավորող Սան Ֆրանցիսկոյի միջազգային առևտրաարդյունաբերական պալատի փոխնախագահ, իսկ այնուհետ նաև նախագահ։ Ավելի ուշ նա հիմնադրեց միջազգային առևտրական խորհուրդը, որը եւ ղեկավարեց։ Նրա հյուրերի թվում տարբեր երկրների թագավորներ էին, նախագահներ, վարչապետներ, արվեստի աշխարհահռչակ գործիչներ։ 1992 թվականին Սան Ֆրանցիսկոյի քաղաքապետը նրան միջազգային առևտրի հարցերով հատուկ խորհրդական էր նշանակել։ Գարի Օրբելյանը 20-ից ավելի պետությունների կառավարությունների ղեկավարների հետ է հանդիպել։ Մեր հայրենակից է Միացյալ Նահանգների ու Խորհրդային Միության միջև գործարար համագործակցության գործում առաջատարներից մեկ եղել։ Նրա աջակցությամբ Սան Ֆրանցիսկոյում հիմնադրվել է ԽՍՀՄ գլխավոր հյուպատոսությունը։ Պերեստրոյկայի մեկնարկից հետո Օրբելյանը հրավիրեց Սան Ֆրանցիսկո Խորհրդային Միության նախագահ Միխայիլ Գորբաչովին և ինքնել նախապատրաստեց ու կազմակերպեց նրա այցը։ Գարի Աղապարոնովիչը ակտիվ աջակցել է Հայաստանի տնտեսական զարգացմանը։ Սպիտակի երկրաշարժից հետո նրա ցուցաբերած օգնությունը գնահատելով, Հայաստանի Գերագույն Խորհուրդը 1991 թվականին նրան մեդալով է պարգևատրել։ Ձեր հայրիկ այն մարդկանցից մեկն էր, ով օգնում էր կոտրել երկաթե վարակույրը։ Նա ջանում էր կոտրել Միացյալ Նահանգների ու Խորհրդային Միության միջև առկա երկաթե վարագույրը դեռևս 70-ական թվականներից։ Նա միաժամանակ այդ երկու երկրների բարեկամն էր և օգտակար էր այդ երկրների համար։ Ձեր տատն ու հորեղբայրը սկզբում ոչինչ չգիտեին ձեր հոր գտնվելու վայրի մասին, երբ նրանք իմացան, որ Գարի Օրբելյանը իրականում չի մահացել։ Նրանք բացարձակապես ոչինչ չգիտեին։ Հայրս չէր փորձում նրանց հետ կապ հաստատել, քանի որ գիտակցում էր, որ դրանով շատ մեծ վնաս կհասցնի հարազատներին։ Արևմուտք փախած մարդու ընտանիքի անդամը պետք է խաչ քաշեր իր կարիերայի վրա։ Ավելին, կարող էր նույնիսկ ողբերգական ճակատագիր ունենալ։ Այդ էր պատճառը, որ հայրս չէր էլ փորձում հետաքրքրվել, թե որտեղ են նրա մայրն ու եղբայրը։ 1956 թվականին Սան Ֆրանցիսկոյում խորհրդային ֆիլմերի փառատոն է անցկացվում։ Հայկական ֆիլմեր էլ են լինում այդ թվում, նաև «Սիրտը երգում է» հանրահայտ երաժշտական ֆիլմը, որտեղ նաև հորեղբայրս է նկարահանվել։ Նա այնտեղ նվագախմբի դիրիժորի դերում է։ Հայրս ու մայրս գնում են այդ ֆիլմը դիտելու։ Ամենահետաքրքիրն այն է, որ կոտիկին մայրս է ճանաչում, որը երբեք նրան մինչ այդ չէր տեսել։ Նա ասում է՝ «Գարի, Գարի, նայիր այս դիրիժորին, ինձ թվում է նա քո եղբայրն է»։ Հայրս ասում է՝ «Գժվել ես, ինչ է, ինչպես կարող է նա եղբայրս լինել»։ Բայց եւ այնպես անհամբեր սպասում է ավարտական մակագրերին, թե պատկերացրեք հորս վիճակը, երբ վերջում կարդում է Կոնստանտին Օրբելյան։ Բայց միթե ձեր հայրը չէր կարող ինչ-որ գաղտնի ձևով ուղերձ ուղարկել մոր այն մասին, որ ողջ է։ Նա այդպես էլ անում է։ 1958 թվականին նա գրում է Բաքվում ապրող մեր ազգականներին։ Նամակում գրում է, որ աղապարոն Օրբելյանի հեռու բարեկամն է ու ցանկանում է իմանալ, թե որտեղ են այժմ նրա կինն ու երեխաները։ Նամակը հասնում է տատիս, անծանոթ ձեռագրով ու տարօրինակ Դալիդա ստորագրությամբ մի նամակ։ Իսկ ինչու Դալիդա։ Տատս ոչինչ չի հասկանում։ Տագնապած անմիջապես գալիս է կոտիկի մոտ։ Հորեղբայրս նամակը մինչև վերջ կարդում է ու երբ հասնում է ստորագրությանը, վեր է թռչում։ Բղավում է՝ «Սա Գարիկն է գրել»։ Ուրեմն նա ողջ է։ Պարզվում է, կոտիկը փոքր ժամանակ հորս Դալիդա էր անվանում։ Տատս այդ մասին մոռացած է լինում։ Ահա այդպես հայրս կարողանում է հարազատներին տեղյակ պահել, որ ողջ է։ Բայց միթե այդ նամակը մինչ ձեր ազգականներին հասնելը ԿԳԲ-ի գործակալները չէին կարդացել։ Կարդացել էին իհարկե։ Ամերիկայից եկող բոլոր նամակներն էին կարդացվում, բայց խորամանկ գաղտնագրով հայրս կարողանում է մոլորեցնել ԿԳԲ-ի աշխատակիցներին։ Նրանք նամակում ոչ մի տարօրինակ բան չեն նկատում։ Դե այդ ժամանակ արդեն Խրուշչովյան հալոցքի շրջանն էր, երբ արդեն որոշ ազատություններ կային։ Հայրս այդ ազատական փոփոխությունների հետ մեծ հույսեր էր կապում։ Ու այդ հույսերը որոշ չափով արդարացան, քանի որ Միացյալ Նահանգների ու Խորհրդային Միության միջև սկսեցին մշակութային կապեր հաստատվել։ Արդյունքը եղավ այն, որ խորհրդային երաժիշտները սկսեցին հյուրախաղերով Ամերիկա գալ։ Մի օր Մոսկվայից ժամանած արտիստների համերգից հետո
հայրս ծանոթանում է հրչակավոր հայ երգչուհի Զարա Դոլուխանովայի հետ։ Դոլուխանովան նամակ հետը չէր բերել։ Ոչ, բայց երբ ծանոթանում են ու ձերքը մեկնելով հայրս ներկայանում է, Զարա Ալեքսանդրովնան ասում է, Օրբելյան ծանոթ ազգան ունե։ Դուք հո Կոնստանտին Օրբելյանի ազգականը չեք, նա լավ էր ճանաչում ոչ միայն հորեղբորս, այլև տատիս։ Բնական է Դոլուխանովայի հետ հայրս հարազատներին և նամակ, և նվերներ է ուղարկում, բայց այդ ամենը իհարկե գաղտնի։ Ահա այդպես էլ վերականգնվում է ընտանիքի անդամների միջև միջնորդավորված կապը։ Իսկ եղբայրները երբ հանդիպեցին։ Նրանք առաջին անգամ հանդիպեցին 1971 թվականին, ուղիղ 30 տարի իրար չէին տեսել։ Հայրս այդ ժամանակ Սան Ֆրանցիսկոյի միջազգային առևտրաարդյունաբերական պալատի նախագահն էր։ Նա հատուկ մի ծրագիր էր մշակել, որի նպատակը ամերիկացի ու խորհրդային արդյունաբերողների միջև կապերի խթանումն էր։ Այդ ամենը հորս պետք էր իհարկե որպես խորհրդային միություն գնալու պատրվակ, ու նրան հաջողվեց ստեղծել այդ հնարավորությունը։ Ամերիկյան մի քանի խոշոր ընկերությունների նախագահների պատվիրակության կազմում հայրս 6 օրով գնաց խորհրդային միություն և վերջապես կայացավ եղբայրների հանդիպումը։ Դե այժմ ընտանիքի անդամներից ձեզ անցնենք։ Պատահական չէ, որ հայրը ձեզ իր եղբոր անունով էր կոչել։ Ես ծնվել եմ 1956 թվականին, երբ հայրս դեռ ոչինչ չգիտեր եղբոր Կոնստանտինի ճակատագրի մասին։ Իսկապես խորհրդանշական է, որ ես էլ երաժիշտ դարձա, ինչպես և նույն անունը կրող իմ բազմավաստակ հորեղբայրը։ Կոնստանտին Օրբելյան կրտսերը շարունակեց Կոնստանտին Օրբելյան ավակի գործը։ Փորձում եմ շարունակել, թեև ստեղծագործում եմ ուրիշ ժանրում, բայց նպատակը նույնն է։ Իսկ դուք ի սկզբանե մասնակիտացած էիք դասական երաժշտության մեջ։ Այո։ Միթե երիտասարդ տարիներին ձեզ չէր գրավում ջազը, ռոքը, չեմ հավատում, որ դուք չէիք լսում Pink Floyd օրինակ։ Pink Floyd, нет, слушать, слушать, то все слушали. Դե չէ, իհարկե լսում էի, առանց դրա հնարավոր չէր։ Բոլորն էին Pink Floyd լսում, բայց իմ կոչումը դասական երաժշտությունն է։ Ես առաջին հերթին դաշնակահար եմ։ Կոնստանտին Օրբելյանը սկսել է դաշնամուր նվագել արդեն 4 տարեկանում։ 9 տարեկան էր, երբ իր առաջին համերգը տվեց։ 11 տարեկանում առաջին անգամ հաղթեց երաժշտական մրցույթում։ Ավարտելով Ջուլիարդի հեղինակավոր կոնսերվատորիան, սկսեց դաշնակահարի իր կարիերան։ Այնուհետ ինքնադրսևորվեց նաև որպես դիրիժոր։ 1989 թվականին տեղափոխվեց Մոսկվա, ուր ստանձնեց պետական ակադեմիական կամերային նվագախմբի ղեկավարությունը։ Այժմ Օրբելյանը Պավել Սլաբոտկինի Թատերահամերգային կենտրոնի Մոսկովյան կամերային նվագախմբի ու Կաունասի սիմֆոնիկ նվագախմբի գլխավոր դիրիժորն է։ Նա նաև Վոլգոգրադի Ցարիցինյան օպերայի գլխավոր պրոդյուսերն է։ Որպես հրավիրված դիրիժոր աշխատում է բազմաթիվ արևմտյան նվագախմբերի ու օպերային թատրոնների հետ։ Կոնստանտին Օրբելյանը Կրեմլի Գանձեր ու Սանկտ Պետերբուրգի Պալատներ միջազգային երաժշտական փառատոնների հիմնադիրն է ու ղեկավարը։ Opera News հեղինակավոր ամերիկյան ամսագիրը մեր հայրենակցին ժամանակակից աշխարհի վոկալ լավագույն դիրիժոր է անվանել։ Օրբելյանը հենց այն դիրիժորն է, որի մասին երգիչները կարող են երազել, գրել է Պարբերականի մեկնաբանը։ 2003 թվականին Օրբելյանը առաջինը օտար երկրացիներից արժանացավ Ռուսաստանի վաստակավոր արտիստի կոչման։ Գիտեմ, որ դուք նաև Երևանի կոնսերվատորիայում եք սովորել։ Զարմանալի է, ամերիկացի միլիոնատերը, կապիտալիստը, իր որդուն սովորելու ուղարկում է խորհրդային միություն։ Դե միլիոնատեր լինելը այս հարցում դեռ չի խաղացել։ Հայրս ուզում էր, որ ես կապ հաստատեմ հայրենիքի Հայաստանի հետ։ Այդ հնարավորությունը ընձեռվել էր։ Խորհրդային Հայաստանի Սփյուռքի կոմիտեն ուներ տաղանդավոր սփյուռքահայ երիտասարդների համար մշակած մի հետաքրքիր ծրագիր։ Ընտրում էին հեռանկարային ստեղծագործող պատանիների ու նրանց Երևանում անվճար սովորելու հնարավորություն էին տալիս։ Դե բնական է, որ իմ դեպքում ընտանիքիս հրապուրող գործոնը անվճար կրթությունը չէր, բայց դա իսկապես շատ լավ տարբերակ էր, քանի որ ես կկարողանայի լինել հորեղբորս ու տատիս կողքին ու կճանաչեի Հայաստանը։ Ինձ ընտրեցին ու ես մեծ հաճույքով 6 ամիս ապրեցի Հայաստանում ու սովորեցի Երևանի կոնսերվատորիայի լավագույն մասնագետների մոտ։
Որտեղ էիք ապրում Երևանում? Տատիկիս տանը, Դեմիրճյան փողոցի 17 շենքում։ Գոտիկ հորեղբայրս էլ հարևանությամբ էր ապրում Դեմիրճյան 27 շենքում։ Հաճախ էին նրա մոտ լինում, շատ հետաքրքիր էր նրա հետ։ Այնուհետ շարունակեցիք կրթությունը արդեն Մոսկվայի կոնսերվատորիայում։ Ոչ, Մոսկվայի կոնսերվատորիա ես պարզապես կոնսուլտացիաների էի գնում։ Այնտեղ ինձ դասեր էր տալիս հայտնի երաժիշտ Անահիտ Սմբատյանը, նա Վլադիմիր Աշկենազիի ուսուցիչն է եղել։ Խորհրդային միությունից, երբ վերադարձա Միացյալ Նահանգներ, կրկին նստեցի դպրոցական աշակերտական նստարանին։ Բանն այն է, որ երբ ես Երևանի կոնսերվատորիայում էի սովորում, դեռ միջնակարգը չէի ավարտել, դա բացառիկ իրավիճակ էր։ Դպրոցը ավարտելուց հետո տեղափոխվեցի Նյու Յորք ու ընդունվեցի Ջուլիարդ, որը Ամերիկայի ամենահեղինակավոր կոնսերվատորիան է։ Մագիստրոսի կոչում ստանալուց հետո էլ սկսվեց իմ պրոֆեսիոնալ երաժշտական գործունեությունը։ Ինչպես արեցիք կարիերային առաջին քայլերը? Զարմանալիորեն հարթ էր ինձ մոտ ամեն ինչ ստացվում, երևի բախտս բերում էր։ Ես միշտ ձգտել եմ հետևել դասական երաժշտության ռուսական և խորհրդային ավանդույթներին, որոնք չափազանց հարուստ են։ Ինչ որ իմաստով դա իմ առավելությունն էր։ Միշտ երազել եմ ստեղծագործել Մոսկվայի ու Սանկտ Պետերբուրգի բեմահարթակներում։ 75 թվականին մի երջանիկ օր քայլում եմ Մանհեթենով ու մեկ էլ տեսնեմ Վլադիմիր Սպիվակովի համերգի ազդագիրն է փակցված։ Նա նվագախմբով հյուրախաղերի էր եկել։ Իհարկե գնացի համերգի։ Սպիվակովը հիանալի էր նվագում։ Համերգից հետո մտա կուլիսներ, ծանոթացա Վլադիմիրի հետ։ Մենք շատ արագ մտերմացանք։ 2-3 տարի անց նա ինձ համագործակցելու առաջարկ արեց։ Ես եկա Մոսկվա ու սկսեցի աշխատել նրա հետ։ Մոսկվայի վիրտուոզներ նվագախումբը այդ ժամանակ արդեն բարձրագույն վարպետների էր միավորում։ Հետո, երբ վերադարձա Սան Ֆրանցիսկո, տարբեր գործակալություններից սկսեցին հետաքրքիր առաջարկներ գալ։ Տարին առնվազն 100 համերգ էի տալիս որպես դաշնակահար, հյուրախաղերով շրջելով Եվրոպայի ու Ամերիկայի քաղաքներով։ 89 թվականին ես առաջին անգամ պաշտոնական հյուրախաղերով, գոսկոնցերտի հրավերով եկա խորհրդային միություն։ Ու հետաքրքիր է, որ հյուրախաղերի առաջին իսկ համերգը կայացավ Երևանում, մի քաղաքում, որն ինձ համար շատ թանկ է ու հարազատ։ Մայրս ու հայրս հատուկ եկել էին ինձ հայրենիքում լսելու։ Իսկ ինչպես ու երբ որոշեցիք հաստատվել խորհրդային միությունում? 80-ականներին ինձ սկսեցին հաճախ հրավիրել խորհրդային միություն։ Մոսկվայում համերգներից մեկի ժամանակ պատահաբար ծանոթացա Անդրեյ Կորսակովի հետ։ Նրան այդ ժամանակ նոր էին նշանակել խորհրդային միության պետական կամերային նվագախմբի ղեկավար։ Նա էլ ինձ համագործակցելու առաջարկ արեց։ Բայց մեր համագործակցությունը ցավոք երկար չտևեց, 8 շաբաթ անց նա վախճանվեց, 43 տարեկան էր։ Ինձ համար բոլորովին անսպասելի էր, երբ նվագախմբի երաժիշտները առաջարկեցին, որ ես ստանձնեմ իրենց ղեկավարությունը։ Սկզբում հրաժարվեցի, քանի որ դիրիժորի հարուստ փորձ չունեի, բայց համոզեցին։ Պետական ատյաններում բոլոր հարցերը շատ արագ լուծվեցին ու ես դարձա խորհրդային լավագույն նվագախմբերից մեկի գեղարվեստական ղեկավարը։ Ձեր շրջապատում հայեր միշտ շատ են եղել, և Ամերիկայում, և Ռուսաստանում։ Դուք ձեզ զգում եք այդ հայկական փոքրիկ աշխարհի մի մասնիկ։ Իհարկե, Սան Ֆրանցիսկոն Կալիֆոռնիայում է, իսկ Կալիֆոռնիայում հայերը ամենուր են։ Մեր ընտանիքը միշտ հայրենակիցներով շրջապատված է եղել։ Հայրիկը ցանկանում էր, որ դուք պահպանեք ձեր մեջ հայկականությունը։ Հայրս առաջին հերթին ուզում էր, որ ես երջանիկ մարդ լինեմ։ Նա ուրախ էր, որ ես ինձ գտա, որ կարողացա ձեռք բերել մասնագիտություն, որը և հաճույք է պարգևում ինձ, և միաժամանակ եկամուտ է բերում։ Ես անում եմ մի գործ, որի համար ինքս եմ պատրաստ վճարել, քանի որ դա հաճելի է, բայց ինձնից փող վերցնելու փոխարեն հակառակը ինձ են փող տալիս։ Այդ իմաստով երջանիկ մարդ եք։ Այո, երջանիկ եմ։ Հաճախ եք Հայաստանում լինում։ Լինում եմ սովորաբար տարին 2 անգամ, առիթը համերգներն են կամ հորեղբորս պատվին կազմակերպվող խուշ երեկոները։ Դեպ դուք չեք խոսում հայերեն, ես տեսնում եմ, որ ձեր ընտանիքը իսկական հայկական ընտանիք է, որքան գիտեմ ձեր կինն էլ է հայուհի, ինչ է ձեզ համար Հայաստանը։ Հայրենիք է, թեև այժմ հայրենիքում չենք ապրում, միշտ շատ ջերմ զգացմունքներ ունենք Հայաստանի հանդեպ ու ցանկանում ենք ավելի հաճախ լինել այնտեղ։ Մենք ուրախանում ենք Հայաստանի ձեռքբերումներով ու ցավում ենք կորուստների մասին լսելով և միշտ պատրաստ ենք օգտակար լինել հայրենիքին։ Շատ ուրախ եմ, որ որտեղ էլ չապրեք, Ամերիկայում, Ռուսաստանում, թե Հայաստանում, դուք հավատարիմ եք Օրբելյանների փառահեղ տոհմի ավանդույթներին։ Շնորհակալ եմ ձեզ դրա համար։ Спасибо.